ինչ որ եղել է այդ ժամանակահատվածում սխալների, թերությունների, բաց թողումների վերաբերյալ, այդ մասին խոսվել է բարձրաձայն եւ դա թաքցնելիք էլ չի, բայց մենք այդ ժամանակահատվածում ապրել ենք սխալների տիրույթում, հիմա ապրում ենք ողբերգության մեջ։ Մենք այդ բոլոր ժամանակահատվածներում ազատագրված երկիր ենք ունեցել, Արցախ ենք ունեցել, անվտանգության մեր բարձրագույն աստիճանի վրա ենք եղել։ Մեր խնդիրները եղել են մեր տան միջի խնդիրներ, մեզ ոչ մի թշնամական երկիր ոչ թելադրել, ոչ պարտադրել, ոչ սպառնալիքով խոսել, ամեն օր մի բան ասել, չեն ասել գնացեք ձեր սահմանադրությունը փոխեք, ծնկաչոք եկեք, թե չէ գլուխներդ կջարդենք բռունցքով եւ այն, չեն ասել, եւ սա պետք է ընդունել անկախ նրանից, թե մենք ինչ վերաբերում ենք ունենք բոլոր այդ ժամանակների նկատմամբ, այս կեղծ ներկա նախքին ծուղակն էլ ստեղծել են, որպեսզի մենք անընդհատ մխրճվենք դրա մեջ եւ դուրս չգանք այդ ցանցից։ Սա հստակ այսօրվա իշխանությունների ծուղակն է, ուղղակի ցանցը։ Իրեն գիտեն, որ այդ թիրախը իրենք են, մեկն է եւ վերջ։ Հիմա Միքայել Սրբազանը կամ այլ մեկը, ես քիչ առաջ այստեղ չէի, նորից եմ ուզում կրկնել, չափազանց մեծ հարգանք ունեմ եւ ես չեմ կարող, եւ կրսերի աշակերտի հոգեբանությամբ եմ նաեւ ասում, ամբողջ կյանքն էլ այդպես է լինելու։ Բոլոր իր ասացների եւ այլն կարող եմ համաձայնվել, կարող եմ չհամաձայնվել, ի մասին էլ որոշակի բաներ ասել, ես համաձայն չեմ բնականաբար, բայց դա չի նշանակում, որ պետք է ամբողջ ուժով ու թափով անցնեմ վիրավորանքների, անարգանքների, չգիտեմ ինչեր։ Է ինչով ենք տարբերվելու ես խուժանից, ես խուլիգաններից, ինչով ենք տարբերվելու, ինչով։ Չէ, ես ընթացքում առիթ չեմ ունեցել, որովհետև ընդհանուր առմամբ շատ ծանրաբեռնված աշխատանքների մեջ ենք եղել։ Ես դրանից առաջ ենք խոսել, քննարկել, ես մանրամասն բացատրել եմ բոլոր ուղղությունները, հնարավորությունները, տարբերակները։ Հիմա ինչ ասեմ, եթե մոտեցումը, ընկալումը տարբեր է, տարբեր է, ես հարգանքով եմ վերաբերում, չեմ էլ մեկնաբանում։ Ուղղակի տարբերությունը երբ իր համար դարձավ ակնհայտի խնդիրը եւ հասարակության մոտ հարցեր է առաջանում, ինչպես կարող է, հա, բարձրաստիճան ոգևորականը մի օր պահանջել ներողություն Նիկոլ Փաշինյանի եւ իշխանության հրաժարականը, հաջորդ անգամ ասել, չէ, լավ, թող ապաշխարեն մնան, երրորդ անգամ էլ ասել, որ այս պրոցեսները չեն հաջողում, որովհետեւ այս ինչ հանգամանքներ։ Սրբազանի հետ խոսել եմ երևի մի ամիս առաջ, երևի այո, այդ ժամանակահատվածում, հետո Իվանդանոց, հետո եւ այլն, ընդհանուր շարժման, այսպես ասած, ծրագրում առիթ չեմ ունեցել խոսել, իսկապես չեմ ունեցել նաեւ այդ ժամանակահատվածում։ Վերջին անգամ կարծեմ նորից դուք էիք հարց տվողը, չէ՞, ապաշխարության մասին եւ այն, եւ պատասխանել եմ այդ հարցին։ Հիմա նորից եմ ասում, ես չեմ կարող մեկնաբանել կամ չեմ էլ ուզում մեկնաբանել, իմ մոտեցումն ու սկզբունքները ասեցի ինչ են, եւ ձեր հարթակն էլ օգտագործելով երրորդ անգամ եմ կրկնում, ինձ համար դատապարտելի են եւ անձնապես ընդունում եմ իմ ասցեին ասված բոլոր այն վիրավորանքներն ու անարգանքները որևէ ձևով, որոնք կվերաբերեն քաղաքական կամ գաղափարական տարբերություններին այս տիրույթում։ Այսօր անակնկալ այց ունենալու եք ինչ-որ կառույց կտա։ Կասեմ, կհայտարարեմ։ Սրբազան, երկար դուք անկերություն ձեր հարցերից հետո քննադատությունները շատ-շատ։ Անգամ դուք ինչպես եք գնահատում։ Ո՞վ է քննադատողը։ Հանրությունը, դուք։ Հա, իսկ չքննադատողներ չկան։ Մանավանդ ֆակտոր TV-ով, որտեղ Բագրատ Գալստանյան եք ասում, հա։ Դե ինչ եք ասում։ Երբ դուք հիվանդանոցում էիք, տեղեկություն կա, որ վեհապար հայրապետն է ձեզ այցելել։ Այո։ Ինչ զրույց եք ունեցել եւ արդյոք այս ընթացքում իր հետ խոսել եք, եւ նաեւ դուք պատրաստվում եք գնալ մայր տաճար, արդյոք գնացել եք։ Չէ, չեմ գնացել, առի չեմ ունեցել։ Հետո եւ տեսակետ կա իշխանական, որ ձեզ ցույց են տալիս, որ գնացել։ Անցել անգամ այդ մասին խոսել եմ, խուլերի համար նորից կրկնեմ։ Այո, հանդիպել եմ վեհապար հայրապետին։ Ձեզ այցելել է հիվանդանոց։ Այո, դրա մասին եմ խոսել։ Շատ շնորհակալ եմ որդիաբար նորից ու վերստին։ Մայր տաճարի վերահոցման առիթով անցել անգամ եմ խոսել, ինձ ոչ ոք չի արգելել, ոչ ոք բացարձակ, ոչ էլ դրա մասին խոսք է եղել։ Երկրորդը վերստին ու կրկին
շատ խոնար շնորհակալություններ ամենայն հայոց հայրապետին, որ այդ հսկայածավալ ահռելի դարերի համար գործը կատարել է եւ նվիրել է բոլորիս։ Ես կայցել եմ մայր տաճար, բնականաբար ուղղակի այս ժամանակների մեջ ժամանակային առումով խնդիր, ուրիշ բան չկա։ Բայց եկեղեցին աջակցել է եւ արդյոք հիմա աջակցում է այս շարժմանը։ Եկեղեցին աջակցելու չաջակցելու խնդիր չի դրված, Փայլակ ջան։ Եկեղեցին իր գործառույթներն ունի, իր ընթացակարգերն ունի, իր մոտեցումներն ունի։ Այն, որ ես ամենաառաջին օրվանից ասել եմ եւ նորից եմ կրկնում, այս բոլորը իմ անձնական որոշումն են եղել եւ անձնապես որոշել եմ վեհապար հայրապետը կամ եկեղեցին արգելք չի հանդիսացել որևէ ձեւով։ Հիմա դա աջակցություն կհամարեք, չաջակցություն կհամարեք, դա արդեն սուբյեկտիվ մեկնաբանության հարց է։ Արդյոք իշխանություններին հաջողվել է պարակտում մտցնել նաեւ հոգեվոր խորհրդում, գերագույն հոգեվոր խորհրդում, տեսակետների տարբերություն կամ իմաստը։ Տեսակետները միշտ էլ կարող են տարբերվել, միշտ էլ կարող են գաղափարական տարբերություն, մոտեցումների տարբերություն, բայց դրանք ոչ մի բանով պարակտման կամ թշնամության կամ որևէ ձևով քայքայման առիթ չեն եւ չեն էլ կարող լինել։ Ինքներդ գիտեք, որ եպիսկոպոսները, որ թե մի առաջնորդներն են դեմ եղել, որ եկեղեցին։ Չգիտեմ։ Ձեզնից ավելի լավ իմացող չի լինի։ Շնորհակալություն։ Արփի ջան, ինչ է լավ անուն ունեք։ Սեպտեմբերին չեղավ ըստ պայմաններ։